արդեն թվով 4-րդ փառատոնն է, որը կազմակերպում է Լոս Անջելեսում, եւ բացի գինիներից այստեղ ներկայացված է նաեւ մեծ տեսականի հայկական արտադրողի եւ Made in Armenia կոչվածը կամ Made by Armenians. Այստեղ կան թե հագուստներ, թե քաղցրավենիք, սպասք, պայուսակներ, բացի գինի վայելելուց կարելի է նաեւ շատ լավ ժամանակ անցկացնել եւ ճաշակով գնումներ կատարել. Ներկայացված է բազմաթիվ տեսականի գինիների, մեկը մյուսից շատ համեղ են, չեմ կարողանում հասկանալ որը խմեմ եւ որը շարունակեմ, դրա համար մի քիչ փորձելով շատ հետաքրքրեց որտեղ է արտադրվում եւ ինչ է ներկայացնում իրենից այս տեսականին ձեր, խնդրում եմ ներկայացրեք։ Բարոցես, գինները Մարան ընկերությանն են, Մարան ընկերությունը հիմնադրվել է 91 թվականին Հայաստանում, նորանկախ Հայաստանի առաջի գինեգործական ընկերություններից է։ Այս պահին դուք փորձեցիք մալահի, մալահի կարմիր եւ մալահի սպիտակ, նրանք այս պահին արկա են Կալիֆորնիայում, Լոս Անջելեսում, winesofarmenia.com site-ից կարող եք գնել։ Նրանք 3 խաղողի տեսակներ են իրենք պարունակում, 2 հայկական եւ 1 արտասահմանյան։ Սա ծաղրու տակարի մեջ պահված գին է, ինքը սկզբան է պահվում է բետոնի, ցեմենտի տանկերի մեջ, այնուհետև լցվում է կաղնու տակարների մեջ եւ համապատասխան ժամկետից հետո նոր անցնում է շշալցման։ Այս գինին ունի կաղնու փայտի համը, որտեղ եք արդեն կսկա։ Va bene. Ciao. Bellissimo. Sono molto contento. Talazzi ընկերը, մենք համատեղ միասին Հայաստանում բացել ենք այս ընկերությունը, Ricard's Wine ընկերությունը, Ricard's դա Ricardo Arsen։ Կարճ անուններն են։ Շնորհավորում եմ, իսկապես շատ համեղ էր։ Շատ շնորհակալ ենք, շատ ուրախ ենք, որ ձեզ դուր եկավ Անուշ Լիլի։ Grazie. Ես ներկայացնում եմ Մերոն գինիները, մենք բավականի երիտասարդ գինի ենք, այդպես ասած, Հայաստանում մենք ներկայացված ենք արդեն մոտ 4 ամիս եւ որոշեցին գանք Ամերիկա, որպեսզի մեր գինիներն էլ նաեւ կարողանան ստեղել փորձեն։ Լեգենդար Արարատ կոնյակի խմիչքների ներկայացուցչի հետ եմ զրուցում, կուզեի մի քանի բառով ներկայացնեիք, ինչքան ժամանակ է գործում է, ինչ առաջարկներ ունի կոնկրետ Միացյալ Նահանգներում։ Արարատը գործում է Ամերիկայում ավելի քան 40 տարի, բայց վերջի 6 տարին մեր ընկերությամբ հիմնված դիստրիբյուցիան բավականին աճացրեց հայկական ընդհանուր խմիչքների ճանաչելիությունը Արարատով հիմնականում, եւ հիմա արդեն կարող եք տեսնել, որ Կարասով եւ մեր մյուս խմիչքերով մենք բավական ավելի հաճելի դիրքերում ենք Ամերիկայում, քան առաջ։ Արարատը իրոք Հայաստանի այս տարի 135-ամյակն է գործանի բացման, եւ Հայաստանը ոչ մի այլ ճանաչելի այդ տարիքի բրենդ չունի, սո աչքի լույսի պես փայփայում ենք եւ աճացնում ենք։ Բազմաթիվ հյուրերի մեջ ես կարողացա վերջապես գտնել Ստեփան Փարթամյանին, որը եւ կազմակերպել է այսօրվա փառատոնը։ Կներկայացնեք, ինչ միտում ունի այսօրվա փառատոնը եւ ինչ է ներկայացված այստեղ։ Գաղափարը սկսավ 5 տարի առաջ։ Իմ կոլեկցիոնը այն է, որ հայկականը առնել եւ ոչ հայերին ներկայացնել։ Համերգներ ու շարան, մշակութային դվյալներ։ Ուրեմն եւ որ վերջին 10 տարիներուն հայկական քինի մագարտակը բարձրացավ, եւ միշտ իմ միտքի մեջն է, որ մենք հայերս միշտ մեր խոհանոցի մեջ կբայենք ամեն ինչը, եւ գագնգալենք, որ ոչ հայը իմանա քո մասին, չեմ գիտեր ինչեւո։ Գարձեմ 1500 հոգի մարդ դիտելա, որոնք եկած են հայկական քինին ըմբելիները համտեսելու, եւ այդ պատճառով, որ եւ որ գհրավիրես Լոս Անջելեսի միջազգային քինիների մասնակիցներ, քինիով զբաղվող մարդիկ ճաշարանի դերեր, այդ 1500-ի մեջ մոտ 300 հրավիրյալ կա, որ նրանք են, ովքեր կարող են քինին առնել եւ հաջորդ քայլին հասցնել, այսինքն ընդառաջել։ Ուրեմն քինին օգտագործում եմ հայկական մշակույթը առաջ տանելու, եւ ահա այս շրջանի մեջը հայկականը
կամ հայերի գոմե պատրաստված է made in armenia made by armenians հասկացողությունն է քաչարելելու եւ դասարտ կամ դարեց արվեստով արեստովն սպավողները անունը ginifest եմ ծեդերազ եւ ոչ թե wine fest քանի որ թող օդարը մեզի հետևի ոչ թե մենք օդարին հետևինք եւ արդեն նոյեմբեր 6-ին միջազգային ginifest-ի դիլա որտեղ ոչ թե հայկական այլ դարբեր ասկերու քինիներ եւ այլ տեսակի ըմբելիներ պիտի ներկայացվեն։ Հյուրերի մեջ գտանք նաեւ դերասանուհի, հաղորդավարուհի եւ պրոդյուսեր, երաժիշտ եւ լիքը նմանատիպ տաղանդավոր շարք ունեցող իր անհատ հետ կապված Գայանեին։ Ողջույն Գայանե։ Ողջույն Աննա, շատ ուրախ եմ քեզ տեսնել, շատ վաղուց պլանավորում ենք հանդիպել, այստեղ հանդիպեցինք, շատ հաճելի է։ Նմանապես, դու գինի սիրում ես։ Ես միայն գինի եմ խմում։ Շատ հաճելի է, սա իսկապես քո տեղն է։ Ինչպես ես հայտնվել այստեղ, ինչ կարծիքի ես փառատոնի մասին։ Փառատոնին առաջին անգամ եմ, չնայած որ թվով 4-րդն է, ամենամյա ամենասպասված եւ ամենահետաքրքիրը հայկական համայնքում։ Այստեղ եմ, որովհետեւ հրավիրել էին մեր շատ սիրելի Ստեփան Փարթամյանը, նաեւ լուսաբանելու համար, շուտով արդեն ես էլ պիտի անցնեմ աշխատանքի, մի 20 րոպե այսպես վայելում եմ ոչ աշխատանքային պահը, հետո արդեն պիտի լուսաբանեմ, թե ինչ հետաքրքիր գաղափարների շուրջ են մարդիկ հավաքվել եւ որքանով է կարեւոր գինի ֆեստը։ Հյուրերի շարքում հանդիպեցի տաղանդավոր դերասանուհի Մարինեին, բայց պարզվեց, որ նա այստեղ իր տաղավարը ունի եւ նկարչուհի է։ Ինձ համար դա բացահայտում էր, Մարինե, ինչքան ժամանակ է սրանով զբաղվում ես, պարզապես սիրած զբաղմունք, եթե պրոֆեսիոնալ ես։ Իրականում որպես հոբի սկսեցի նկարել եւ այնքան գրավեց ինձ, որ միգուցե եւ դառնա մասնագիտություն։ 2018 թվականից եմ սկսել նկարել, ուղղակի ցանկություններ պորտկում միգուցե ստրեսից ազատվելու տարբերակ, որը գույների միջոցով, տրամադրության միջոցով արտահայտում եմ։ Լիլիթ եւ Նշանը ամուսիններ են եւ շատ հետաքրքիր գործունեություն են այստեղ ծավալում։ Սա byarmenian.com կայքն է, որտեղ շատ հետաքրքիր հայկական գործեր են ներկայացրած, որոնց մասին ինձ կպատմեն իրենք, կարծում եմ ավելի հետաքրքիր։ By Armenian-ը սկսավ բادرազմի շրջանին, երբ որ ամեն մարդ բոյկոտ կներ թրկական աբրանք, մենք որոշեցինք, ասինք որ թրկական աբրանքը բոյկոտնելը լավ է, բայց փավարար չէ, պետք է առնենք անորդեղը հայկական։ Ուրեմն ստեղծեցինք By Armenian Facebook-ի խումբը եւ byarmenian.com գայքը, որ ունի վրան այսօր 1000 վաճառողի ավելի, մեծամասնությունը Հայաստանեն է, գկաչալերենք Հայաստանը եւ իրեն արդարճանքը կներկայացնենք Սպյուշկին։ Որքանով ես գիտեմ, դուք նաև ունեք ձեր կազմակերպած ցուցահանդես միջոցառումը, կուզեի դրա մասին էլ խոսենք։ Այո, ուրեմն վերջերս Զադիգի Արիտով ունեցանք մեր ֆեստիվալը, մոտ 2000 այցելողներ ունեցանք, նաև պիտի ունենանք դեկտեմբերին Քրիսմասի ֆեստիվալը, որը դերի պիտի ունենա դեկտեմբեր 10-ին եւ 11-ին Լենդել Սիվիկ Օդիտորիումում եւ սպասենք 5000 հոգին ավելի եւ պիտի ներգայացնենք հայկականը, պիտի աջակցենք հայկական արդարացությունը եւ քաչալերենք հայ գործադերերուն։ Այստեղ շատ տարբեր բաներ են ներկայացրած, հետաքրքիր է ինչ է ներկայացնում հենց ձեր տաղավարը։ Բարև ձեզ, մենք news and provide անում Սփյուռքի հայերին, Երևանից, Հայաստանից, Արցախից, անգլերեն լուրերը բերում ենք, սա մեր թիմն է Հայաստանում, Արցախում ու իրանք ստեղ չեն, so մենք ենք ստեղ showcase ենք անում ու Armenian Report-ը sponsor անում Սփյուռքի հայերն են, it's independent journalism, Սփյուռքի հայերն են provide անում, օգնում, որ մեր թիմը we get paid every month. I'm an army Sparta woman, Jans. Մենք նախասովետական ժամանակաշրջանի ինչ կորկեր որ կան հայկական անոնց հավաքածուներին փունջմն է այսօր դներգայացնենք ունենք ավելի քան 350 նմուշներ պատմական Հայաստանի բոլոր տարբեր շրջաններին ասունք են նախասովետական ժամանակ է դուներում է աշխատված կորկեր յուրահատուկ կորկեր Իմ զրուցակիցն է Միհրան Խաչատուրյանը, ով ներկայացնում է Սփյուռքի հետազոտական ծրագիրը եւ կուզեի ներկայացնել նաեւ մեր դիտորդներին, ինչ է իրենից ներկայացնում այս ծրագիրը։
Այս ծրագիրը այս տարի սկսած ենք Լոս Անջելոսի, այսինքն Ամերիկայի շրջաններում, Նյու Յորքի, Դետրոյթի, ամեն շրջաններում մեջի սրվեյ, այսինքն խոզական հարցազրույց, պատասխանները ժողովրդին ներկայացնել, հարցնել, որ գիտնանք ինչ է իրենց մտածելակերպը, ինչ է իրենց ուզածը, ասի միան սպիրկի մասին է, սպիրկը հայերու ավելի ճիշտ է, որ գիտնանք ինչ է մտածում, որ աբակային, եթե մեկ ուզեմ, մեկ ուզեմ, ուզեմ քայլ առնել, այսինքն դպրոց սարքեն կամ ասենք Ո՞ր եմ կորզնեյջուն դանեն գազմագերպչական պատասխաններ ունենա այդ համացան գտնանք գիտնալ աշճապ երիտասարդ ասենց այսպես եմ մտածում այդ ժողովուրդը ամուսնացած զույգերը այսպես եմ մտածում նպատակը քաղաքական չէ նպատակը ավելի ընկերային սոցիալական ավելի ասենք մի խոսքով ինչ եմ մտածում սպիրկը հայա Մյուս տարի կուզենամ տեսնեմ ավելի շատ հայ գինեգործներ որոնք որ կգան այսօր ունենք 17 Հայաստանից եկած գինեգործ, մի հատ Իտալիայից, որ եկել են, որ մասնակցեն եւ մեզ քաջալեր են, որովհետեւ սա it's something that we do together. Սա միասնական է, միայն Ստեփանը չի ու ես չեմ սա։ Ես ասեցի անցյալ անգամ, it's a global movement. Armenian wine has become a global movement. Բոլորս մի հատ idea-ի հետևն ենք կանգնած։ Ու ոգևորված ենք մայ հագինիով եւ ուզում ենք որ բոլորը դրա մասին իմանան։ Արդեն մի քանի ժամ այն շարունակվում է փառատոնը, այստեղ շատ հետաքրքիր է, դեռ երում է ամեն ինչ, տաղավարների բազմազանությունը պարզապես չունի չափու սահման, իսկ հյուրերի հոսքն էլ շատ-շատ ավելին էր, քանի սկզբանե նախատեսված էր։ Շատ հետաքրքիր անցավ, դեռ շարունակվում է երեկոն։ Ես ուզում եմ հառանձնատուկ շնորհակալությունս հայտնել բոլոր կազմակերպիչներին այս հաճելի հետաքրքիր եւ ուրախ երեկոյի համար։ Ես անհամբեր կսպասեմ հաջորդ գինիֆեստին։ Այսօրվա համար այսքանը։ Իսկ մենք կհանդիպենք Highlights by Yelaket-ի շրջանակներում։ Մնացեք բարով։